Իշխող կոալիցիայի կազմում գտնվող երեք կուսակցությունների առաջնորդներից ամենահարուստը Բարգավաճ Հայաստանի առաջնորդ Գագիկ Ծառուկյանն է։ Համաձայն ինտերկանոն ընzgրքի падգամավորության ճակնաչները կենտրոնական ընտրանքան հանձնաժողով են ներկայացրել իրենց գույքի ու եկամուտների մասին տեղեկությունները։ Եթե իշխանական ու դիմադիր ուժերի առաջին դեմքերի գույքի ու եկամուտների մասին հայտարարագիրը 3 էջից է կազմված, ապա Բարգավաճ Հայաստանի առաջնորդի հայտարարագիրն ավելի քան 2 անգամ ծավալուն է, այն կազմված է 7 Ծառուկյանը միայն ազգային ժողովից է աշխատավարձ ստանում, բայց իրեն պատկանող մի քանի ընկերություններից շահաբաժին ունի, մի քանիսից էլ տոկոսներ ու փոխհարություններ է ստանում։ Ընդհանուր առմամբ Ծառուկյանի վերջին 1 տարվա եկամուտները կազմել են ավելի քան 6 միլիարդ դրամ, 60 միլիոն դոլար եւ 40 միլիոն եվրո։ Իշխող կոալիցիայի մաս կազմող բարգավաճյա արաշնորդը հայտարարել է 8 տրանսպորտային միջոց, 6 Շենգուհայաստանի տարբեր մարզերում գտնվող 9 հողամաս։ Ծառուկյանին է պատկանում ավելի քան 3 սուն ընկերությունների բաժնետոմսեր ծարուկյանի բնակարանում ըս հայտարարագրի կամոտ 5 միլիոն եվրո արժողությամ տանկարժեք կահույք ծարուկյանը նաև տանկարժեք զարդեր է հայտարարագրել տղամարդու 3 ժամացույց եւアダմանտի քարով զարդարված 3 ոսկե մատանի մատանիների ծամենաթանկ նարժե 3 միլիոն դոլար իսկ ամենաէժան зерկի ժամացույցը 300000 դոլար գին ունի իշխող կոալիցիայի մյուս կուսակցության հանրապետականի առաջնորդ հայաստանի նախագահ սերսարքսյաննի տարբերություն ու կոալիցիոն գործընկերոջ հայտարարագրել է 1 շենգ Ստեփանակերտում եւ 1 ավտոմեքենա ըստ հայտարարգրի հայաստանի նախագահը հայաստանում որևէ անշարժ գույք չունի որևէ ընկերությունից բաժնեմաս չի ստանում ու բաժնետոմսեր չունի փոխարեն է Սարգսյանն ունի թանկարժեք համարվող գույքն ավոճ իդեր արձանիկներ կտավների հավաքածու դրանց արժեքի մասին հայտարարում նշում արված չէ հանրապետական կուսակցության առաջնորդի եկամուտը նախագահի աշխատակազմից ստացվող աշխատավարձն է ու այդ աշխատավարձին հավասարեցված վճարումը 6 միլիոն դրամի չ 14 միլիոն դրամ աշխատավարձ ու ոկոս ստացած Հայաստանի նախագահը իր գույքի ու եկամուտների մասին տվյալների ներկայացման ժամանակ մոտ 1 ամիս առաջ ուներ ավելի քան 105 միլիոն դրամ։ Կոալիցիոն միուս գործընկերոջ, օրինակ երկրի նախագահի կարողությունները Համեմատաբար սահմանափակ են։ Արթուր Բաղդասարյանը Երևանում 1 բնակարան ունի, 1 ավտոտնակ եւ 1 մեկ ավտոմեքենա։ Ազգային ամտանգության խորհրդի քարտուղարի աշխատավարձից բացի Բաղդասարյանն ալեկամուտ ունի։ Նրա դրամական միջոցները գոյանում են նաև Gavex ընկերությունից, որն ամբողջովին պատկանում է Բաղդասարյանին։ Մեկ ամիս առաջ հայտարարգման համար տվյալներ ներկայացնելիս Բաղդասարյանն ուներ նաև 5 միլիոն դրամ եւ 20000 դոլար դրամական միջոցներ։ Հայաստանի առաջին նախագահ Հայազգային կոնգրես ընդիմադիր դաշնքի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանի անցած 1 տարվա ընթացքում եկամուտները գոյացել են <th>շակից ու իրեն պատկանող հողամասի վարձակալությունից դրանք կազմել են մոտ 26 միլիոն դրամ։ Հայաստանի առաջին նախագահը ունի մեկ բնակարան, 1 ավտոմեքենա, մեկ հողամաս եւ 3 հասարակական տարածք։ Դաշնակցության ներկայացուցիչ Վահան Հովանիսյանի դրամական միջոցները հայտարարագրման ժամանակ կազմել են 40 միլիոն դրամ, 10 000 դոլար, 170 1000 եվրո։ Անցած 1 տարում Հովանիսյանի Եկամտի աղբյուրը հանդիսացել է ապագամավորի մոտ 3.5 միլիոն դրամ աշխատավարձը։ Գաշնակցության ներկայացուցիչն ավելի քան Մելիքալ ընկերությունում 25% բաժնեամասի տեր է համարվում։ Ջարանցյան արաշնոր Ռաֆի Հովանիսյանի սեփականությունն են համարվում մեկ բնակարան եւ եւս մեկ տարածք, որն անհատույց օգտագործման է հատկացված նրան պատկանող հիմնադրամին։ Հովանիսյանի միաժեքամուտը կազմել է падգամավորի աշխատավարձը, նա նաեւ տնորինում է 51000 դոլարի եւ ավելի քան 400000 դրամի։